ինչ ա եղել բանը ֆիլմից։ Տանը իրոք ոչ ոք չկար։ Չէ, չկար, պապան երկրում չի, մաման էլ խանութում ա, ինչ ա եղել։ Արփի Առնոյին տեսա երեխու հետ, այգու մոտ։ Հա, գիտեմ։ Առնոյին չէի կարա մերժեի։ Վերջի վերջո փաստացի ինքնա Մարկի հայրը։ Հասկանում եմ, բայց… Բայց ինչ։ Չա եղել, չոր բան ես թաքցնում, ասվա։ Չգիտեմ, Արփի, Առան շատ ագրեսիվ էր։ Ես որ Առնոյին տեսա, մի անգամից մոտեցա երեխուն։ Մոտեցար Առնոյին։ Չգիտեմ, Արփի, ես որ Առնոյին տեսնում եմ, միշտ ճանապարհեստ փոխում եմ, բայց ես անգամ չգիտեմ ինչի մոտեցա Արփի, չգիտեմ։ Խնդրում եմ, նորմալ ասա, ինչ ա եղել, հետո ինչ եղավ։ Առնոն մի տեսակ շատ տարօրինակ էր, ու հետ ինչ-որ կոպիտ խոսեց։ Ան ինչի, ինչ էր ասում։ Արփի, չգիտեմ, դե իրա ոճի մեջ էլի, այն կարգի, որ մտքովս անցավ, որ դու տեղյակ չես, որ երեխեն իրա մոտ։ Ան նորմալ կասես, քեզ Առնոն ինչ ա ասել, ես հասկանամ ինչ ա կատարվում։ Արփի, դե ես մոտեցա, ինձ թվաց երևի դու ես տարածքում։ Հարցրեցի Արփին ստեղ այգումը, միանգամից հարցակվեց վրես, սկսեց գոռալ ու ասեց, որ շուտով Արփին է խնդրել, որ երեխուն տեսնի։ Ի՞նչ։ Չգիտեմ, Արփի, ճիշտ ասած չի ուզում քեզ ասել, բայց ուզում եմ, որ դու տեղյակ լինես, ինձ թվում ա Առնոն մի բան մտքին դրել ա, մի բան պլանավորում ա։ Լավ, իսկ այդքանից հետո դու ինչ ասեցիր։ Ես ասեցի, դե կճշտեմ, արդյոք դու տեղյակ ես թե ոչ։ Ինքն էլ ասեց, ինչ ուզում ես արա, իմ համար լրիվ մեկը։ Ասեց, որ երեխեն մի քանի օրից իմ հետ ա լինելու ու իմ տանը։ Չա մտքին դրել, չա մտքին դրել, ինչ ա ուզում անի, ես թույլ չեմ տա։ Արփի, հանգստացի, ինչ ես ուզում անես, պետք ա կրվես Առնոյի հետ։ Ինչ ես հիշում անցած անգամվա վեճը Առնոյի հետ, որ զանգել էր պապայիդ ու ասել էր ամեն ինչ։ Հիմա էլ տենց կանի, կզանգի հոգեբուժարան, կզանգի հիվանդանոց, ինչ ասես կարա անի, Առնոյի դեմ ուժով ոչ մի բան չես կարա անես։ Ան բա ինչ անեմ, կա հաստատ ուզում ա երեխուն տանի, հաստատ։ Չի կարող ան, Արփի, եթե շուտ իրագործես ես պլանը, ոչ ման չի հասնի անի։ Չանեմ, Արամի հետ խոսեմ։ Հա, երևի Արամի հետ պետք ա խոսեմ, ուրիշ տարբերակ ես չգիտեմ էլ։ Արփի, ոչ մի դեպքում, մտքովդ անգամ չանցկացնես։ Ան ինչի։ Որովհետև քո ու Արամի հեռախոսները լսվում են, իսկ Առնոն կարա ամեն ինչ իմանա ու ձեր համար շատ վատ լինի։ Հիմա հասկացա՞ր ինչի։ Ան, մի ռոպե, մի ռոպե, քեզ ո՞վ ա տենց բան ասել, դու դա որտեղից գիտես։ Արփի, չէ ուզում ասեի, բայց… Ինչ, խնդրում եմ, ան, հիմա նորմալ, նորմալ ինձ բացատրի ինչ ա կատարվում, որովհետև ես հիմա ի վիճակի չեմ։ Խնդրում եմ, ուղղակի հիմա ասա, որտեղից դու դա գիտես։ Առնոն ասեց, ասեց, գիտես ես չգիտեմ Արփին ուր ա գնում, ինչ ա անում, Լիլիայի մասին էլ ասեց։ Առնոն ամեն ինչից տեղյակ, Արփի, քո ամեն քայլը ինքը գիտի, ասեմ ավելին, նույնիսկ Արամի մասին ա տեղյակ։ Գիտես ինձ ինչ ասեց, ինքը ինձ ասեց, եթե ընկերուհիդ մտադրվել ա բերանը բացի ու Արամին ամեն ինչ պատմի, ասեց ինքը շատ լավ գիտի իրա վերջը ոնց ա լինելու։ Ան ինչ եմ անելու, հաստատ ինչ եմ անելու,
Ո՞նց եք վեր պլանները իրագործելու, ես էլ չեմ պատկերացնում։ Պետք չի, որ դու խոսես Արամի հետ, որովհետև ձեր երկուսի համարներն են լսվում են։ Ես ամեն ինչ կանեմ։ Ինչ որ պետքնա, ես կանեմ։ Անոգրես։ Իրոք չեմ պատկերացնում, առանց քեզ ինչ էի անելու։ Հիմա դրա ժամանակը չի, Արմի։ Օրը կգա, կասես շնորհակալություն։ Հան, երբ ստեղից շատ հեռու լինենք, ես Արամու երեխան։ Անիսկ Թոմսերը։ Արմի, ուրեմն սենց, դու ինձ կտաս քո անձնագիրը, ես Թոմսերով կզբաղվեմ։ Հան, անձնագիրս արդեն փնտրել եմ, չեմ գտնում։ Ես թվում ա մաման ա պահել։ Լավ, ուրեմն այսօր տանելը մանկ գաս։ Մանկ գաս, ինձ թվում ա կգտնես։ Բայց մամայից հետ ոչ մի բան չհարցնես, որովհետև եթե ինչ-որ մի բան հարցնես, ինքը գլխի կընկնի։ Ա, ճիշտ ես։ Ես վաղը կգամ։ Դու աշխատի հանգստանաս։ Ես դեռ պետք ա Արամին էլ տեսնա, որ հասկանանք ինչ ենք անում։ Լավ, ան կսպասեմ։ Չան, չեմ գտնում։ Ես համոզված եմ, որ մամայի իրերի մեջ է։ Չգիտեմ, երևի պետք է ինչ-որ ուրիշ պատրվակով մամայից ուզեմ անձնագիրը, ես չգիտեմ էլ ինչ անեմ։ Պետք չի, արդեն, ոչ մի բան մի ասել, էլ։ Հան, բա ինչ անեմ։ Առանց անձնագիրը ինձ ոչ ոք երկրից դուրս չի թողել։ Արդեն, հանգստացի, կգտնվի։ Մամայի իրերի մեջ լավ մանարի։ Երբ որ ինքը տանը չլինի, գնա իր ասենյակ մանարի։ Չեմ կարծում տանից են կողմ լինի։ Համբա երեխին։ Երեխուն ոնց են երկից դուրս տանել, առանց Արնոյի թույլտվության ինձ դա ոչ ոք չի թողնի։ Ես Արամի հետ խոսացել եմ, այդ հարցը կլուծվի։ Արամի։ Հա, ինքը ծանոթ ունի, ասել է, որ կարող է այդ հարցը լուծի։ Լավ, ամեն ինչ կանեմ, ոնց դու ես ասում։ Չգիտեմ, անգորնե Արամի հետ խոսեի։ Արփի, ես քեզ ասեցի, որ Արնոն Արամի հեռախոսն էլ է լսում։ Անցած անգամ ինքդ համոզվեցիր։ Արնոն ոնց գիտեր, որ դու գնացել էիր Արամի մոտ։ Արնոն մեր խոսակցությունից էլ է տեղյակ։ Ինքը Լիլիայի մասին էլ գիտի։ Ինքը ամեն ինչից տեղյակ է, որովհետև բոլորի հեռախոսները ինքը լսում է։ Ահա, ճիշտ ես։ Ես չեմ պատկերացնում այդ դեպքում ոնց են գնում։ Վստահի ինձ, Արփի, ու Արանենց ոնց ես եմ ասում։ Լավ, ես հիմա գնում եմ։ Սար Արփին։ Հա։ Ես էլ եմ ուզում խոսեմ հետը։ Արամ, դու ինքդ էլ գիտես, որ ձեզ լսում են։ Ինքդ համոզվեցիր։ Արնոն գիտեր, որ Արփին քո տուն ա եկել։ Լավ, բայց դեպքում ո՞նց ենք հանդիպել, եթե չխոսենք։ Արամ, ամեն ինչ կանենք։ Արփին ամեն ինչի համաձայն է։ Դուք կգնաք երկրից։ Բայց այստեղ մի խնդիր կա։ Ինչ խնդիր։ Արփի անձնագիրը։ Չի հիշում ուր ա դրել։ Այսինքն չի հիշում։ Բա ինչ ա անելու։
Հավանաբար Անիտայի մոտ է։ Պետք է սպասենք Անիտան տանից դուրս գա, արդեն սենյակում ման գա։ Լավ, իսկ երեխեն։ Ո՞նց ենք դուրս գալու երկրից երեխայի հետ։ Արփին ասաց, որ դա խնդիր չի, որովհետև Արնոն հայրությունը չի ճանաչել, իսկ փաստացի Արփին միայնակ մայրը։ Ան ո՞նց կարա տենց բան լինի։ Դե տենց։ Ես վերջապես եմ նկարը գտա, իմ քո ու Լիլիայի հոր կորցրել էի։ Ինչ լավ է։ Դե որ հանդիպենք, կվերցնես հետդ անպայման։ Հա, անպայման, անպայման կվերցնեմ։ Անպայման կվերցնես, որ մի լավ ծիծաղենք ու հիշենք։ Հա, հաստատ կվերցնեմ։ Ես ինձ անեց։ Չէ, չեմ նաց։ Ես խոսեցի, ոչ թողեցի, որ դուք էլ խոսեք։ Չեմ ուզում դեմ գնալ քեզ։ Դու դեմ չես իմ հետ քայլին։ Չես մտածում, որ ես թողնում եմ ձեզ։ Գիտես, դու էլ օրմանալ միշտ դեմ եք եղել, ինչ եղավ, որ Հանուն ինձ որոշեցիր ընդունել իմ հետ քայլը։ Ես մինչև հիմա մտածել եմ քո մասին, իմ երեխո մասին։ Գիտեմ, բաբ, գիտեմ, որ դու ինչ էլ արել ես, իմ համար ես արել, իմ ասին մտածելով ես արել, ես հետ ամեն ինչը գնահատում եմ, ընդունում եմ։ Եթե չընդունում ես էլ, ես չեմ մեղադրում քեզ, ես գիտեմ, որ դու Արփին ձեր սիրո համար միշտ պայքարել եք, համար միշտ տանջվել եք։ Հաստորեն դու փոխել ես կո կարծիքը Արփիի մասին, հա՞։ Դու պապ, վերջես ուրիշ կերպ ես նայում ես հարցին, ինչի, ինչ է եղել։ Արփին էլ ացնում, ինքնել, ինքնել իր երեխո հապագայի մասին է մտածում, ինքնել ուզում է, որ իր երեխո կողքին ընկնի։ Ես աջակցում եմ իրան, ուզում եմ հարան, որ
դու արփին ու երեխան միասին ընեք։ Ինչի մասին ես խոսում, չեմ հասկանում։ Ես դեմ չեմ, որ դուք վերամիավորվեք։ Ես ուզում եմ, որ դու պայքարես քո իրական ընտանիքի համար։ Արփի, երեխո։ Վախացնում ես։ Հարան։ Ասում։ Մարկը քո երեխեն է։ Ուզում եմ, որ այդ երեխան քո կողքին մեծանա։ Ինչու եմ ես այդ բացի սենց իմ անում։ Գներս, գներս տղես, ես կեզ շուտ դիասի, հա, մեղավոր եմ, բայց տարբեր պատճառները վարամ չէի կարող անում ասեի, որտև… Շուտ, ինչքան շուտ։ Պապա, երբ ես իմացել։ Երբ որ աննան արդեն հեղի էր։ Ինչի եմ ես այդ մասին հիմա իմանում։ Ինչի ամ ինչև հիմա արփին լրել այդ մասին։ Ինձ ապուշի տեղեք դրել, հա։ Չէ։ Ես տրես գնացել էի, որ արփի մորը խնդրեի, որ ձեր հարաբերությունները շարունակություն չունեն, հասկանում ես, որտև աննան հղի էր։ Հետ ժամանակ էլ Անիտան ասեց, որ Մարկը քո տղեն։ Հետ ժամանակ իմացա, որ Մարկը քո տղեն։ Աննան էլ է իմացել։ Երբ որ արփին տանից եկա տուն, Աննան արդեն կռահել էր ու խնդրեց, որ այդ մասին չասեմ քեզ, դու հասկանում ես ինչի համար, ես էլ մտածեցի, որ ընտանիքը չքայքայվի, համաձայնվեցի, չասեցի, հասկանում ես, Արամ, հասկանում ես, չէ։ Հետո, էլով է իմացել, որ Առնոն ամեծացում իմ տղուն։ Արամ, ուղակի ես Աննան ասեց, որ
որ Արմեն եթե իմանա, որ դու գիտես այդ մասին, որ Մարկը քո երեխան է, երեխան վնաս կտար, ճիշտ հասկացի, ես այդ թույլ չէի տա, ինձ համար էլ դժվար է բանես։ Պապ, դու ընտանիքի մասին էիր խոսում, դու ընտանիքի մասին ես խոսում, բայց մինչև այսօր դու ինձ չես ասել, որ Մարկը իմ տղեն է։ Եղավոր, եղավոր, Արամ էդ գաղտնիքը մինչև իմա պահում, ներ իր պալես, սխալ եմ որ, սխալ, ներ իր։ Ես էտ ոնց հասկացա, գաղտնիք մենակ իմ համանա եղել։ Դու բոլորը տել իմ անցեր եք։ Հայր է տազանգում չես ուզում խոսել։ Դե… Անիտա ոնց եք, Արփին երեխան։ Լավ ենք, Ալբերտ, ամեջ նորմալ է, դու ոնց ես։ Սովորական, ամեն ինչ լավ է։ Պատմիր, ինչով ես զբաղված, ոնց են անցնում օրերդ։ Հաստատղթերիս միջից գտնես ասես։ Ասե ինչ ապետք։ Շատ կարևոր պաստատուղթ եմ մորացեր վերցնել, դրանց մեջ թվեր կան, որոնք զեկուցի ժամանակ պետք է ոգտագործեմ, խնդրում եմ գտիր այդ պաստատուղթը ու ասա վրան գրված թվերը։ Լավ, հիմա կնայեմ։ Մամ, ես կնայեմ, համար պապայի հետ կխոսեմ։ Ալո, պապ։ Ես, ես ենց կորակցիայից էի վախեն, ես էլ, Արփին էլ, բոլորս էլ վախենում էինք, ոտև չգիտեինք ինչ կլներ, հասկանում ես ինչ եմ ասել։ Ես հիմա հասկանում եմ, թե ինչ էր ինձ ուզում ասել Արփին։ Այս ժամանակ ինձ Արփին հետ ուզում ասեր, այս ամեն անգամ ինչ-որ բան խանգարում էր, այս անգամ էլ նույնն է։ Արմենն էր վախեցրել, որ կսպանի ինձ, բայց Արփին եկել էր, որ ինձ ասեր։ Չգիտեմ, Արմեն գիտեր թե չէ, բայց Արփին հենց դրանց է վախենում։ Ես կսպանեմ դրան։ Չէ, արա, տակ գլխով նման որոշումներ չենք այստում տղես։
գլխը։ Պապ, ինքն ինձանից իմ կյանքն է խլել։ Ինքն ինձանից Արփին է խլել։ Ու հիմա այդ նույնի մեր երեխու հետ է փորձում անի։ Ու դու ինձ հիմա ասում ես, որ ես տակ գլխով որոշումներ չկայացնեմ, հա՞։ Արամ, նման հարցերը սենց չեմ որոշում, բալես։ Ես պետք է տեսնեմ, ես պետք է տեսնեմ մեր երեխուն, պետք է խոսեմ Արփի հետ։ Ես քան ժամանակ իմ երեխին կորած է եղել, ու ես չեմ իմացել։ Ես եմ մեր որ, ես, ու իմ արածը հարդարացում չունի։ Ես պետք է խոսեմ, պետք է խոսեմ Արփի հետ, ու այդ ամեն ինչ ինձ Արփին ասի։ Ես եթե Արփին ուզենար փախնել, ինքը այդ մասին կասեր քեզ, որ սպասում է, չէ ինչ-որ բանի։ Ես արդեն շատ-շատ եմ սպասել, այլ սպասելու մտադրություն չունեմ։ Արամ, այսօր ես գնում տեսա մեքենայից, ասի մի հատ մոտենամ, տեսնեմ ինչ ա եղել։ Գնում եմ երեխուս մոտ, գնում եմ հասկանամ ինչ են ինձ բոլորը խաբել, ինչ եմ ես ամենավերջինը իմանում։ Ով ա քեզ ասել, Արփինա զանգել քեզ։ Ինչ կարևոր ա ով ա ասել, ինչ կարևոր ա, Աննա դու էլ ես իմացել, դու ինձ ասում էիր, որ ոչ մի բան ինձ չես թաքցնում, իսկ ես հիմարի պես հավատում էի քեզ։ Ինձ լսի, Արամ։ Չեմ ուզում լսեմ, գիտես ամենավատը որն ա, որ դու ես պապային ստիպել, որ լռի։ Արամ, ես դա քո համար եմ արել։ Իմ համար, որ ինչ, որ պաշտպանես, ումից, իսկ իմ երեխուն ով պետք ա պաշտպաներ։ Իսկ իմ երեխեն, ինչ ես դու միշտ իրա մասին մոռանում, եթե ժամանակ հղի էի, հղի էի, Արամ, հասկանում ես ու վախենում էի քեզ կորցնեի։ Իսկ հետո, հետո ինչի չէիր ասում։ Որովհետև ես ինձ իրավունք չէի վերապահում, նա պետք ա քեզ Արփին ասեր, Արամ, հասկանում ես, իսկ հիմա ես քո առաջ իմ մեղքերն եմ քաղում, դու կգնայիք երկրից, Արփին քեզ ամեն ինչ կասեր։ Ասեցիր ինչ որ պետք էր։ Հա, թելադրեցի գրեց։ Ինչ եղավ, ինչ ես տենց նայում։ Առաջ Արփին հիշեցի, միշտ պատրաստական, ամեն ինչ անում էիր, որ մեզ օգնես։ Չեմ հասկանում, ինչ եղավ Արփին, ինչի մեր հարաբերություններ այսքան փչացան։ Ես ամեն ինչ անում եմ, ամեն ինչ անում եմ, որ դու ինձ հավատաս։ Մարկից հետո ինձ թվում էր, որ դու ինձ ներել ես, որ մենք հասկանանք իրար։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ, դվեր ինձ որպես մեր չիս ու թենում Արփի։ Ինչ ես խոսում, ասում եմ եմ ինչ կա։ Եմ ասկրում ես, որ ես մենակի։
բոլոր համար ամեն ինչ փորձում եմ անել հորդ համար քո համար։ Ներելով ոչ ինչ չունեմ արդեն։ Ուզում եմ ուղղակի կողքից լինես ու ինձ հասկանաս, ուրիշ ոչ ինչ չեմ ուզում։ Ուղղակի կողքից եղել։ Ես պետք է խոսեմ արփիի հետ։ Արամ ինձ լսի, պետք չի շտապել, ամեն ինչ իրա ժամանակի։ Աննա, ես էլ չեմ սպասելու, ես արդեն շատ եմ սպասել, ես չեմ կարել ինձ պահեմ։ Հասկանում եմ, Արամ։ Չէ, ոչ մեկը էլ չեք հասկանում։ Աննա, ես պետք է խոսեմ արփի հետ, ես մինչև չխոսեմ, ես ոչ մի բան չեմ հասկանա։ Արամ, ինձ լսի։ Ինձ հիմա ընդամենը մի բան է հետաքրքիր, Արնոն գիտի, որ Մարկը իր տղեն չի։ Չէ, չի գիտի։ Ուրեմն կիմանա։ Արամ, պետք չի։ Արամ, դու հիմա տակացած ես ու չես հասկանում ինչ ես անում։ Ոչ Արնոն, ոչ Արփի հայրը, ոչ մեկ չի գիտի դրա մասին, դու ամեն ինչ կփչացնես։ Ես էլ չեմ սպասում։ Դու տենց ամեն ինչ փչացնելու ես, թույլ տուր օգնեմ քեզ, Արամ, դու կգնաք այստեղից, հետո նոր ամեն ինչ պարզ կլինի։ Աննա, մի համոզի։ Սխալ ես անում, Արամ, մտածի իմ ասածների վերաբերյալ։ Դամ ինչը մինչև ինձ խաբելը պետք է մտածեիք, իսկ ես հիմա չեմ սպասելու։ Արամ, բան չի մնացել, ընդամենը ժամեր ու դուք միասին կլինեք։ Փարքյան նշալու համար դու ուզում ես ձեր ընտանիքը կործանես։ Արամ, մի բան հասկացի, Արնոյի մարդիկ Արփիի տան մոտ են, եթե դու մտար ենտեղ, Արնոն մի քանի րոպեից դա իմանալու է։ Ավելի լավ, ես Արնոյից չեմ վախենում, ու Արնոն պետք է իմանա ճշմարտությունը։ Չէ, դու ուղղակի չես հասկանում ինչ կարա լինի, դու լրջությունը չես հասկանում։ Ինչ-որ բանադրել մտքին, Աննայի անվերջ այցերից քանի օրվա ընթացքում, գաղտնի խոսակցությունները,